Առողջապես շնորհակալություն նախորդ հանդիպումից հետո խնդիրներ ենք լուծել, բայց այս բարդ ժամանակներում երևի մենք պատրաստ լինենք անակնկալների ցավոք սրտի։ Եվ այդ առումով շատ կարևոր է, որ կառավարությունը շարունակում է իր նախատեսած ծրագրերի իրականացումը։ Ես ուզում եմ ասել, որ հետևելով կառավարության աշխատանքից, դա շատ կարևոր հանգամանք եմ համարում։ Այսինքն կառավարությունը իր 21-26 թվականների ծրագրերի շարունակականությունն ապահովում։ Եվ այդտեղ մի կարևոր հանգամանքի վրա եմ ուզում ուշադրություն դարձնել, դուք անմիջապես ասում եք ինստիտուցիոնալ փոփոխությունների և ինստիտուտների մասին պետական։ Երևի մեր պետության մեջ ամենամեծ բացթողումը 30 տարիների ընթացքում դա է եղել, որ մենք այդպես էլ չենք կարողացել կամ չենք ուզել դա անել տարբեր շարժառիթների ձեռներով, հակառակը նույնիսկ ասեմ, առանձին դեպքերում ավելի լավ էր այդ բարեփոխումները, որոնք ուղղված էին պետական ինստիտուտների կայացմանը, չանեին, որովհետև այն հիմա աշխատանքը, որ կատարվում է 18 թվականից հետո, որոնք միտված են հենց նոր պետական ինստիտուտների ձևավորմանը, դրանք շատ դեպքերում դժվարությամբ են առաջ գնում, որովհետև նախկինում այդ արմատավորված վատավանդույթները դժվար է փոխել։ Խոսքը հենց անցյալ անգամ խոսում ենք նույն սահմանադրականության, նույն դատական համակարգի մասին, կարծում եմ դուք շատ ավելի լավ եք պատկերացնում ու գնահատում վիճակը և ամենաշահագրգիռը դուք եք և կառավարությունը, և ես համոզված եմ, որ այդտեղ հաջողություն կունենանք։ Եվ մի դիտարկում, ուզում եմ անձամբ ձեզնից շնորհակալություն հայտնել այս երկրաշարժի հետ կապված ձեր մոտեցման համար, կոնկրետ նաև կառավարության։ Ես ի նկատի ունեմ մեր հարևան երկիր Թուրքիային և ցավակցություն հայտնելու և օգնության պատրաստակամություն հայտնելու համար, և նաև մեր բարեկամ Սիրիայի երկրին նկատմամբ ցուցաբերած վերաբերմունքի համար, ասեմ ձեզ, որ իրականում երկու երկրներում դա գնահատվել է Սիրիայում առանձնահատուկ գնահատանքի արժանի, և կարծում եմ, որ մենք այլ կերպ չենք կարող վարվել, որովհետև Սպիտակի երկրաշարժի վերքերը դեռևս թարմ են մեր հիշողություններում, և բացի դա դժբախտություններ ունեցել մեր հարևան երկրում, մենք այլ կերպ չենք կարող վարվել։ Ես ուզում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնել ձեզ նաև այդ որոշումների համար։ Շնորհակալ եմ, մեծարգո պարոն նախագահ, ուրախ եմ շատ ձեզ տեսնելու համար և շնորհակալ եմ ընդունելության համար։ Իհարկե մենք բազմիցս քննարկել ենք ամենատարբեր հարցեր, և մեր մոտեցումը շարունակում է մնալ այն, որ ընդհանրապես մեր առաջ ծառացող մարտահրավերներին մեր արձագանքը պետք է լինի ոչ միայն սիմետրիկ, այլև ասիմետրիկ։ Ասիմետրիկ ասելով նկատի ունեմ հետևյալը, որ ընդհանրապես ցավոք ես որենքան շատ են պրոբլեմները, որ մեզ անընդհատ կարող են մտցնել այս պահի, այս րոպեի, այսօրվա խնդիրները լուծելու ռեժիմի մեջ, ինչ անհրաժեշտ է, բայց մյուս կողմից երկարաժամկետ ռազմավարական պլանավորման և ռազմավարական բարեփոխումների ուղղակի առաջ մղելը, սկսած կրթության ոլորտից շարունակ, բոլոր առանց բացառության բոլոր ոլորտների շատ կարևոր է, որի հիմնական նպատակը այն է, որ պետությունը, պետական համակարգը շարունակի արդյունավետ աշխատել անկախ անձերից, բոլոր դեպքերում մարդու նշանակությունը և դերը շատ մեծ է, բայց այնուամենայնիվ այդ համակարգը մարդուն պաշտոնյային անընդհատ մղի և դրթի և տա որոշակիորեն պարտադրի կառուցողական աշխատանք, և այս առումով պետք է առանձնահատուկ շնորհակալություն հայտնեմ ձեզ կառավարության գործունեությանը աջակցելու համար, որովհետև այս բարեփոխումների օրակարգը ըստ էության հնարավոր չէ իրականացնել առանց Հանրապետության նախագահի աջակցության, և մենք այդ աջակցությունը տեսնում ենք, զգում ենք, և դա չափազանց կարևոր է։ Դուք նշեցիք Թուրքիայում և Սիրիայում տեղի ունեցած աղետալի երկրաշարժի մասին, այո, կարծում եմ և շնորհակալ եմ, որ այդպես եք վերաբերվում կայացված որոշումներին, որովհետև այո, իսկապես շատ մեծ աղետ է տեղի ունեցել, և լինել անտարբեր այդ ամենի նկատմամբ ուղղակի
որևէ կերպ հասկանալի չէր կարող եւ չի կարող լինել։ Մանավանդ այն համատեքստում, որ ես այդ մասին նաեւ ամանորյա ուղերձում նշեցի, որ եթե մենք ուզում ենք մեր պետության հարատևությունը ապահովել, մենք պետք է աշխատենք մեր հարաբերությունների որակը փոխել շատ ուղություններով, բայց առաջին հերթին մեր տարածաշրջանում, որովհետև անկախ ամեն ինչից մենք այստեղ ենք եւ մեզ շրջապատող երկրները, մեր հարևան երկրներն էլ են այստեղ։ Եվ մենք առաջին հերթին պիտի աշխատանք տանենք այդ հարաբերությունների որակը փոխելու ուղղությամբ, իհարկե հասկանալով մենք այդքան միամիտ չենք, որ մտածենք, որ դա միայն մեզանից է կախված։ Իհարկե մեզնից չի կախված եւ մենք ոչ մի հանգամանք չենք մոռանում, խնդիրն այն է, թե մենք ինչ ուղղությամբ ենք ուզում դասավորել կամ ինչ գործադրել մեր ջանքերը, եւ շատ կարեւոր իսկապես, որ այս բոլոր հարցերը մենք հաճախ ենք քննարկում, կարծում եմ գիտեն շատերը, որ մենք ոչ միայն պաշտոնական ֆորմատներով ենք հանդիպում, այլև ոչ պաշտոնական, եւ շատ կարեւոր է, որ կա ըմբռնում, ներդաշնակություն եւ Հանրապետության նախագահի կողմից աջակցություն, իսկապես շատ կարևոր է եւ կրկին շնորհակալ եմ դրա համար։ Շնորհակալություն։